Վարեզ ես սիրելի հայրենակիցներ, աշխարհի 4 զաքերուն սփռված հայրենիներ, նաև արևմտյան Հայաստանի տարածքին ապրող այլալերձու մեր եղբայրներ, մենք արևմտյան Հայաստանի կառավարությունն ու խորհրդարանը երկար ժամանակ քննարկելով արևմտահայերենի ուսուցման խնդիրը, մեր բռնակրված երկրի տարածքին ապրող հայրենակիցներուն համար եկանք այն որոշումին, որ մեր լեզվի ուսուցումը պետք է կատարվի խորքային և միասնական սկզբունքով, որոն համարալ նախատեսած ենք պատրաստել առայժմ երկու դասակիրք. Մեկը թրքերեն արևմտահայերեն զրուցարան, մյուսը քերականության դասակիրք։ Սույն զրուցարան դասակիրքը նախատեսված է հատկապես հայերեն չիմացող թրքախոս մեր հայրենիքներուն համար, որոնք կփափակեն սորվել իրենց մայրենի արևմտահայերեն լեզուն։ Մեր նպատակն է, որ սկսնակները դիրապետեն այբուբենի դասական հնչյուններուն, ի տարբերություն հայկական գաղթավայրերուն մեջ ուսուցանվող երկաստիճան դարձած բաղաձայնային բուն երաստիճան հնչյուններուն։ Այս քայլը կհետապնդե երկու նպատակ։ Նախ, որ երաստիճան բաղաձայնների ուղղության թնջուկը կվերանա, երկրորդ, արևմտահայերենն ու արևելահայերենը կունենան հնչյունական միասնական համակարգ։ Նաև այբուբենի դարերուն կից պիտի ծանոթացնենք երկբարբար ձայնավորներուն, որոնք բաղադրված ընդլալով երկու դարերը, ըստ բարակայի ունին նաև երկրորդ հնչյուն։ Զանց կառնենք օ-ի վերածված ավ երկբարբարը։ Երկբարբարները կարևորենք, որովհետև անոնք արմատական մասը կկազմեն մեր լեզվի ձայնային հարստության։ Մեր օգտագործած ուղղությունը սկզբունքորեն նույնպես դասական է, ինչը մեզ մոտիկ կբահե մեր մայր գրաբարին, մեր լեզվի արմատներուն։ Շնորհակալություն կհայտնենք արևմտյան Հայաստանի նախագահ բարոն Արմենակ Աբրահամյանին, կառավարությանն ու մյուս կառույցներուն, որ վավերացին և կյանքի կոչեցին այս ուսումնական ծրագիրը։ Ձեր խոնարհ ծառան Մովսես Նաջարյան, արևմտյան Հայաստանի գիտության և կրթության նախարար։